Սամանային լարվածության պայմանավորված Գյումրիում բազմաթիվ մաշտիկ դիմում են ինչպես երկրապակամավորականների վարչություն, այնպես էլ զինվորական կոմիսարիատ, գրանցվելու և սամման մեկնելու համար։ Դիմում են նույնիսկ նրանք, ովքեր ինչ-որ հիվանդության պատճառով ժամանակին պարտադիր զինվորական ծառայություն չեն անցել։ Լրիվ համակարգված է և երկրապամիությունում են հաշվառվում, գրանցվում, ովքեր որ ցանկություն ունեն որպես երկրապահի մեջ ընդգրկվելու ու դերս գնալու, և ունենք զինապարտներ, անգամ զինապարտներ, որոնք որ պիտանեն միայն պատերազմական ժամանակ, այսինքն բանակում չեն ծառայել խաղ ժամանակ, բայց ես այս պայծությամբ ցանկություն հայտնում են, որպեսզի իրանք նույնպես անդամագրվեն և մեկնեն օգնելու իրանց եղբայրներին։ Զինկոմում է կանոնակարգվում նաև զինվորների համար հավաքված առաջին անհրաժեշտության պարագաների տեղափոխումը։ Գագիկ Խաչատրյանի փոխանցմամբ դրանք ուղարկվում են Արցախ, համապատասխան համայնքապետարաններ, այնտեղից էլ բաշխումը կկատարվի։ Սա իհարկե 91 թվականը, չի՞, ամենջով ապահովված է նման իհարկե խնդիրներ, բայց ելնելով մեր ելիեմ կրկնում մեր ժողովրդի այդ հայրենասիրությունից, նաև ամեն մեկի պարտքը, ամեն քաղաքացի զգում է իր պարտական, որ ինչ-որ մի բանով ունենա օգուտ տված մեր պետությանը, մեր բանակին։ Այս օրերին Գյումրու զինկոմիսարիատում ընդանում են ամառային զորակոչի զինվորական բժշկական հանձնաժողովի մոտ զորակոչիկների հետազոտությունները։ Ամռանը բանակին զորակոչվելու 1988 թվականին ծնվածները և նրանք, ովքեր նախկինում տարկետում են ստացել։ Այս պատանի տղաներն են մարտական ոգով ու տրամադրությամբ ուզում են օր առաջ գնալ սահման, բայց մինչ այդ չեն մոռանում նաև հետազոտության իրենց հեշտը զիջել առաջնագիծ շտապող նամավորներին։ Շատ երեխա կան, որ ժամանակ շուտ են գալի, շուտ ինձ հետազոտեք, ես գնամ, իհարկե կարգը զորակոչի ժամկետները չի փոխվում, ընդհանուր տրամադրվածությունը երեխեքի լրիվ մարտականը։ Տեղեկի խոմենակ չեն թողա, սաղնոշ չեշտան, չի եղ այդպես, չէ հեշ բանից, անհամպես ժամանակի չու դեղնի ես կեշտան։ Շատ հետաքրիր բան նկատեցի, բոլորը շտապում էին շուտ անցնել ստուգումները, աշակերտներն ուսանողներ, որոնք պետք է գնային գործի կամ դասի, բայց մի քանի հոգի 30-ից տղամարդիկ ովքեր եկան ու կեցվածքից պարզ էր, որ իրենք պետք է գնային սահման, բոլորը լուր զիջում էին իրենց հերթ, որ այդ տղաները անցնային ստուգումները ու միանգամից գնային սահման, այսինքն այդ պահին արդեն ոչ մեկը չէր շտապում, բոլորը մոռանում էին, որ գործի են։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։